Հայաստանի Հանրապետության, ինչպես նաև Վրաստանի Հանրապետության և ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, կինոյի և թատրոնի դերասան Երևանի պատվավոր քաղաքացի Մհեր Մկրտչյանի ծննդյան 85-ամյակի օրը Կոմիտասի անվան Պանթեոն մեծանուն արտիստի հիշատակին հարգանքի տուրք մատուցելու են այցելել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուքյասյանը, Հայաստանի Թատերական Գործիչների Միության նախագահ Հակոբ Ղազանչյանը, բազմաթիվ արվեստագետներ, Մհեր Մկրտչյան արտիստական թատրոնի դերասաններ, արվեստասեր Քաղաքապետ Տարոն Մարգարյանը ներկաների հետ միասին ծաղիկներ է խոնարել Մհեր Մկրտչյանի շիրիմին։ Խնկարկել են արտիստի հիշատակը նաև մեծարանքի խոսք ասել ու հիշել պատմություններ նրա կյանքից։ Դերասանական արվեստի անբացատրելի մեծ դիապազոն ուներ Մհեր Մկրտչյանը, անծայրած իր հոգու տեր դերասան էր։ Նույն ներկայացման ընթացքում հանդիսատեսը լիաթոք ծիծաղում էր, հետո հուզվում, լաց լինում, ապա կրկին ծիծաղում։ Մենք ու մեզնից ավակներն այն երջանիկներից են, որ առիթ ունեցան ոչ միայն բեմում տեսնել Մհեր Մկրտչյան մեծությանը, այլ նաև պատիվ ունեցանք կյանքի որոշակի հատվածներում ընկերություն անել նրա հետ։ Այսօր էլ Թատերական ինստիտուտում գրեթե յուրաքանչյուր ուսանող, ում հարցնում ես հայ թատեր արվեստի երախտավորների մասին, նախ նշում է Մհեր Մկրտչյանի անունը ու քաջատեղյակ է նրա ստեղծագործական կյանքին, նշել է Հայաստանի Թատերական Գործիչների Միության նախագահ Հակոբ Ղազանչյանը։ Ովքեր որ պատիվ են ունեցել շփման երջանիկ մարդիկ են, ովքեր որ անձնապես կարողացել են շփվել, վայելել, նրա մտերմությունը նաև իրավի երջանիկ մարդիկ է։ Արժանանալով Երևանի պատվավոր քաղաքացի կոչումին, պետք է ասենք, որ հմայք են հաղորդում նաև Երևան քաղաքին ունենալով այդ կոչումը։ Սա այն դեպքերից էր, որ ինքը կոչումն էր գեղեցկացնում և ոչ երբեք կոչումն իրեն։ Երևի թե արտիստի լավագույն մեծարանքը, անկախ նրա ուղիղ մեզ հետ լինել չլինելուց, իհարկե ծաղիկն ու ծաղկն է։ Բրավո, մաեստրո։